Վաղը Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները պաշտոնապես կսկսեն խաղաղության պայմանագրի տեքստի քննարկումը։ Այս մասին հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հանրային հեռուստաընկերությամբ հեռարձակված հարցազրույցի ժամանակ։ Երեկ հայտնի էր դարձել, որ հոկտեմբերի 2-ին Ժնևում պետք է հանդիպեն Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը։ Փաշինյանը երեկվա իր հարցազրույցում նաև պատասխանել էր հարցին. Հայաստանը պատրաստվում է դուրս գալ ՀԱՊԿ-ից։ Երբ որ մենք նախկինում ՀԱՊԿ-ի գործընկերների հետ ունեցել ենք քննարկումներ Հայաստանի անվտանգության վերաբերյալ, որովհետև ՀԱՊԿ-ը Հայաստանի անվտանգության ինստիտուցիոնալ թիվ 1 գործիքն է, մենք ստացել ենք շատ հստակ հավաստիացումներ, որ Հայաստանի սահմանը ՀԱՊԿ-ի համար կարմիր գիծ է։ Երբ որ նախորդ տարի տեղի ունեցավ Սոտխոզ նավարի իրադարձությունները, մենք այդ ժամանակ բնականաբար դիմեցինք ՀԱՊԿ-ին, և մեզ համար շատ տարօրինակ մի արձագանք ստացանք, որ գիտեք, սահմանը դեմարկացված և դելիմիտացված չի, այստեղից հարց ծագեց, բա այդ դեպքում այն կարմիր գիծը որտեղով անցնում, հասկանում եք, և մենք դեռ այն ժամանակ հստակ ձևակերպել ենք այս հարցի հստակ պատասխանի անհրաժեշտությունը, որովհետև ասել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահման չկա, նշանակում է ասել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն չկա, որովհետև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ունի պատասխանատվության գոտի, որը գծանշված է սահմաններով։ Եթե սահման չկա, ուրեմն չկա պատասխանատվության գոտի, ուրեմն չկա պատասխանատվություն, ուրեմն չկա կազմակերպություն։ Երբ որ ասում են Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս կգա, թե դուրս չգա, դա հարցի սխալ ձևակերպումը, հարցը հետևյալն է, ՀԱՊԿ-ը Հայաստանից դուրս կգա, թե դուրս չգա։